որ ասում եք 6 տարի է Հայաստանի տարածքում ադրբեջանական զինված ուժեր են։ Դուք իրապես չգիտեք, որ Հայաստանի Հանրապետության մի շարք տարածքներում այդ զինված ուժերը օրինակ 30 տարուց ավել են։ Չգիտեք, որ տենց բան կա, օրինակ ձեր գործընկեր Անուշավան Մանուչարյանը, ով Բերդից է, Տավուշի մարզից է, կարող է հետաքրքրվեք, ասենք Տավուշում տենց դեպք կա, որտեղ որ իրանք են առաջ պետական սահմանից, դեպք կա, ու ի դեպ 30 տարուց ավել, տեղ կա մենք ենք շատ, չկա տենց տեղ, շատ լավ, պատասխանեմ ձեր հարցին։ Շատ լավ, ես ֆիքսեք, որ դուք ասում եք չկա։ Հարգելի գործընկեր, չէ մի վարքյան ես Պարոն Մանուչյան, հարցը ճիշտ չեք հասկանում։ Էդ եմ ասում, չեք հասկանում հարցը, բան եք անում։ Հեսա, տեսեք արդեն իսկ պատասխանը ձեր գործընկեր, բայց չգիտեիք, որ տենց բան կա, երկրորդը ոնց հասկացա դուք հայտնի պարոն Մանուկյանը ակնարկում էր, որ Սյունիքի նախկին հայտնի մարզպետ Լիցկայի ժամանակաշրջանում ընդդիմադիր գործունեություն եք ծավալել, ինչը գովելի է, բայց այդ դեպքում անհասկանալի է, թե ինչպես եք հայտնվել փաստացի Լիցկայի կուսակցությունում։ Տիկին Յոլյան։ Լիցկայի կուսակցությունը ո՞րն է։ Պես եք հայտնվել, պարոն, ինչ էր իսկական Սուրեն Խաչատրյանի կուսակցությունում, տիկին Յոլյան։ Ո՞րն է դա։ Որ կուսակցությունն անում տվեք։ Նոր հանրապետական կուսակցությունում, տիկին Յոլյան։ Ձեր առաջին հարցին, հա, ես ծնվել եմ Գորիսում, մեծացել եմ Գորիսում, իմ մապու պապերը եղել են Գորիսից, Իբիչայլոց շատ հպարտությամբ կարող եմ ասել, որ այն ազգը, որ ես ներկայացնում եմ, Յոլյանների հանրապետությանը միայն 67 բժիշկ են տվել, ես հպարտությամբ ասում եմ, բայց իմ պապերի պատմածով էլ մի բան կարող եմ ասել, որ իմ տեսածով թշնամին Սյունիքի տարածքից 160 կիլոմետր հեռավորության վրա է եղել, ես չեմ տեսել։ Երկրորդը, միայն ձեր կառավարման տարիներին, երբ որ առաջինը ադրբեջանական զինված ուժերը ներխուժեցին Սևլիչ, այդ ժամանակ ես հայտարարություն տարածեցի, որտեղ պաշտոնավարում էի, համայնքի ղեկավարի տեղակալ էի, եւ ամենավատ լուտանքներով, հայհոյանքներով իմ լուսանկարը հրապարակում էին եւ ասում էին, որ ես սուտ եմ խոսում, կեղծ լուրեր եմ տարածում, հետո փաստվեց, որ այո, եկել են եւ շատ տարբեր հատվածներում Ադրբեջանի զինված ուժերը եկան, դիրքավորվեցին, ավելին սկսեցին նաեւ շինարարություններ իրականացնել։ Ես հույս ունեմ, որ սահմանազատման եւ սահմանագծման արդյունքում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը նաեւ կգնա այդ տարածքներ ապօրինի շենք շինությունների քանդման որոշումով։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ես դա ընդունում եմ որպես քաղաքական սադրանք, որովհետև մինչև 2017 թվականը ես ձեր գործընկեր Սիսակ Գաբրիելյանի հետ աշխատել եմ Ազատություն ռադիոկայանում, քննադատել եմ բոլոր այն բարքերը, արատավոր երևույթները, որոնք տեղի են ունեցել մեր հանրապետությունում, որի համար ես ցավում եմ, բայց դրանից հետո էլ քննադատել եմ ձեզ, որովհետև դուք այդ արատավոր երևույթները կրողներն եք, ավելին որևէ կերպ կաշկանդված չեմ, ինչպես որ պարոն Գեգամ Մանուկյանը նշեց, եթե ժամանակին որոշակի կարմիր գծեր արկա էին, ձեր իշխանության օրոք, ես որպես կին եմ ասում, նաև ձեր քաղաքականության արդյունքում հույս ունեմ այդ հարցը կտակ քրեական գործերի մասով եւ կներկայացնեմ, սպասում եմ այդ հարցադրմանը, որ ձեր իշխանության օրոք այլևս կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքականությամբ զբաղվող կանայք թիրախավորվում են ընդդիմադիր լինելու համար եւ հարց ուղղվեց իմ գործընկերոջը, թե ինչու իմ կենսագրության մեջ այդ մասին ոչինչ չկար գրված։ Ես հարց ունեմ ձեզ, իսկ Հայաստանի Հանրապետությունում կա արդյոք որևէ ընդդիմադիր գործիչ, ով ակնհայտորեն կարող է քաղաքական իմաստով հակառակ դիրքորոշում ունենալ եւ դուք քրեական հետապնդում չիրականացնեք, անկախ նրանից ինչպիսի դիրքորոշում ունի սոցիալական
Եթե անգամ Հայաստանի Հանրապետության սովորական քաղաքացի է եւ որևէ քաղաքական պաշտոն չի զբաղեցնում, բայց ունի այլ կարծիք, ձեր ստեղծած ժողովրդավարական բաստիոնում անպայման պետք է քրեական հետապնդում լինի։ Հետևաբար որևէ ընդդիմադիր կարող է իր ինքնակենսագրության մեջ ոչինչ չնշել, որովհետեւ ձեր իշխանության պայմաններում դա պարտադիր է։ Շնորհակալություն, ուզում եք ակնարկեք, որ Տիկին Աննա Գրիգորյանը մեր հետ գործարքի մեջ է, հասկացանք, որ Տիկին, հասկացանք, Պարոն Մանուկյան, լռեք, հասկացանք Տիկին Գրիգորյանը իմ քայլից է եղել, բայց դա չի նշանակում, որ շարունակում է մեր հետ համագործակցել, չնայած կարծում եմ կուզեր էլ, բայց մենք չէինք ուզի։ Ինչևէ, ձեր ասածը այդքանով աբսուրդ է, Տիկին Յոլյան, երբ որ Սուրիկ Խաչատրյանը մարզպետ էր, կարծեմ մարզպետ էր նաև Էդգար Ղազարյանը, իր գոլեգան էր, երկուսն է հանրապետական կուսակցությունից։ Կուսակցության խորհրդի անդամ էր Մամիկոն Ասլանյանը, պարոն Նարեկ Կարապետյանի հայրը այդ խմբակցության ղեկավարներ նույն հանրապետական, ասում եք ես կապ չեմ ունեցել, ոնց չեք ունեցել։ Կամ որ ասում եք, բանա, պատերազմից հետո իմ հայացքները փոխվեցին, կտրուկ կամ մի բան։ Այսինքն միջև պատերազմը դուք վատ էիք վերաբերվում ընտրակաշարքին, պատերազմից հետո սկսեցիք լավ վերաբերվել ընտրակաշարքին եւ մաս կազմեցիք ուժեղ Հայաստան կուսակցությանը, ճիշտ եմ հասկանում։ Ու մեկ էլ Արուշ Արուշանյանի մասին ուղիղ հարց են տալի, ասում եք ես Գորիսից եմ։ Հա, դուք Գորիսից եք, հասկացանք, ձեր ընտանիքում շատ բժիշկներ են եղել, երկինքը կապույտը, արևը դեղին։ Այդ ամեն ինչը ընդունում ենք ու հասկանում ենք։ Արուշ Արուշանյանի գործունեությանը ո՞նց եք վերաբերվում։ Ոնց եք գնահատում 10 բալանոց համակարգով Արուշ Արուշանյանին որպես համայնքապետ։ Պարոն Ալեքսանյան, դուք այս տարիների ընթացքում ձեր գործունեությամբ արդեն այնքան կանխատեսելի եք դարձել, որովհետև եւ դա ձեր գործունեության առանցքն է։ Առաջնային նշանակության խնդիրները, երբ որ մենք այսօր խոսում ենք շատ տարբեր մարտահրավերներից, մեր երկրի առջև ծառացած ազգային անվտանգության հարցերից, դուք ձեր կանխատեսելիությամբ, ես այսուհետ կառաջարկեմ, որ ուրիշ բան մտածեք, կամ երկու խոսույթ ունեք, ես չեմ ուզում կրկնել դրա մասին, դա արդեն ժամանակավրեպ է, եւ ասեմ հաջորդ անգամ երևի այստեղ պետքա մի հատ հին ձայնապնակ վերելու փակցնել, որպեսզի դուք ամեն անգամ նայեք եւ իմանաք, որ այդ ձայնապնակը այլևս չի աշխատում։ Ես չեմ կարող, ես ասեցի, որ իմ գործունեության ընթացքում ես տվել եմ քաղաքական եւ լրագրողական աշխատանքում իմ գնահատականը եւ երբեք կաշկանդված չեմ եղել։ Եթե եղել են արատավոր երևույթներ, ինքս բարձրաձայնել եմ այդ մասին, այդ խնդիրների մասին եւ այո, մեր երկիրը պետք է գնար բացառիկ զարգացման ճանապարհով եւ դուք այդ հնարավորությունը ունեցել եք Հայաստանը զարգացման բացառիկ թռիչքաձև զարգացման ճանապարհով տանելու համար, բայց ձեր քաղաքականության արդյունքում ինչ ունենք մենք այսօր, ես երեկ էլ իմ հարցադրմանը, երբ որ Նիկոլ Փաշինյանը այստեղ էր, նույն հարցը տվեցի, ամեն տարի նոր տարածքներով քարտեզներ եք բերում, մկրատված, թվերը պակասեցրած, ես իմ քաղաքական դիրքորոշումը այս մասով իհարկե ժամանակն ավարտվեց, հարց կլինի կասեմ։